Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ։ Արդեն շուրջ 1 տարի է, ինչ մենք պայքարում ենք արդարության համար, մեր հոգևոր արժեքների համար։ Այս պայքարում հաղթելու համար մենք պիտի ուժեղ լինենք, ուժեղ լինենք ամենուր, ինչպես Վաստոկում, այնպես էլ Զապադում, ինչպես Սևերում, այնպես էլ Յուգում։ Այս ապիկար իշխանությունները ձախողել են երկրի կառավարումը։ Դրա համար մենք մեր ձեռքը պետք է վերցնենք այն, ինչ իրենք իրենց ոտքին են գցել։ Մենք ուժեղ ենք լինելու Մոսկվայում, Կալուգայում, Սոչիում, Կրասնոյարսկում։ Սամվել Սարգսովիչ, բոլոր քաղաքները կարող եք չասել։ Մոսկվան լրիվ հերիք էր։ Хорошо, ուրիշ քաղաքներ կասեն։ Մենք ուժեղ ենք լինելու Լոնդոնում, Վաշինգտոնում, ինչպես նաև Պեկինում։ Մեզ պետք չէ ժամանակավոր անդորր, մեզ պետք է երաշխավորված խաղաղություն։ Սիրելի հայրենակիցներ, հիշեք, նա ով մեզ ա սատարում, կարևոր գործ ա կատարում։ Մենք փոքրիկ, բայց հստակ քայլերով գնում ենք առաջ։ Ինչպես ասում են, Մոսկվան միանգամից չի կառուցվել։ Մենք ուժեղ ենք լինելու Դնեպրոպետրովսկում, Խանտի-Մանսիյսկում, Նիժնեվարտովսկում։ Սիրելի հայրենակիցներ, միշտ հիշեք ու մի մոռացեք, որ մեր ուժը մեր միասնության մեջ է, մեր ուժը մեր ներդրումների մեջ է, մեր ուժը մեր գաղափարների մեջ է, մեր ուժը, մեր ուժը ուր ա, էս տեքստերը ընչի ա սենց կիսատ գրե։ Մեր ուժ, մենք ուժեղ ենք լինելու Չելյաբինսկում, Ուստկամենագորսկում, Պետրապավլովսկ-Կամչատսկիում։ Մեր գալով մենք մանր բիզնեսի հարկերը կզրոյացնենք։ Այս ով ա սենց բան գրե, էսի բիզնեսի առումով անգրագիտություն ա։ Մեր ուժ, մենք մեր մանուկ երեխաների համար բացելու ենք փոքրիկ խմբակներ մանկապարտեզներում և պիոներ պալատներում։ Սիրելի հայրենակիցներ, արդարությունը հաղթելու է, ուժեղ Հայաստան լինելու է։ Մեկ վայրկյան չկասկածեք։ Լավ խոսացի։ Լտենամ լրահոսում ինչ կա։ Ուժեղ տղա, եթե այդքան ուժեղ ես, առանց կողմնակի օգնության ասա՝ ծիտը ծառի ճմբան ծերին ծտի ճտի ճիտը ծուռ։ Եթե այդքան ասես, կասեմ՝ ուժեղ տղա ես։ Ծիդը ծառի։ Մեր ուժ ճմբանը ինչ ա։ Սիրելի քաղաքականացված հանդիսատես, եւս երկու չքաղաքական ներկայացում։ Մայիսի 29-ին եւ 30-ին, երեկոյան ժամը 8-ին, սիրով կսպասենք ձեզ HD Arena-ում։